Ես Զարուհին եմ, 10 տարեկանեմ, ես ապրում եմ Դոմիկում մամայիս, 3 քույրիկներիս եւ 1 ապերիս հետ։ Ապրում ենք Ոսկեհատ գյուղում։ Պայմաններ չկան ընդհանրապես։ Ոչ լույս կա, ոչ գազ, ոչ ջուր։ Ես մամայիս օգնում եմ, գնում ենք ջուր ենք բերում։ Մամաս ու պապաս հաշտ չէին, ինքը խմում էր, հետո մեզ անհանգստացնում է։ Մամաս էլ որոշեց, որ մեզ հավաքեց ու եկանք տատինցս տուն։ Արդեն 2 տարի է, մենք մամայիս հետ երեխաներով ապրում ենք պապայիցս հեռու։ Ես նեղացած եմ պապայիցս, որ նեղացրել է մամայիս մեզ, որ մեզ մենակա թողել։ Կուզեմ, որ պապան փոխվի, չխմի, մամային չծեցի ու միանան։ Նեղվում եմ, որովհետև պայմաններ չկան, մամաս գնում է ջուր ա բերում, ես օգնում եմ մամայիս ու մամաս լաց ա լինում, որ պայմաններ չկան, նորմալ չեն կարում ապրենք։ Մաման նեղվում ա, ասում ա, ինչի պետք ա սենց ապրենք, մենք էլ ա քուրիկներով ապերով ասում ենք, որ մամը ոչինչ լավ կլինի։ Մենք որ պայմաններ չունենք, ես ամաչում եմ դասընկերներից, որովհետև եթե իմ դասընկերները գան, կտեսնեմ, որ մենք լոգարան չունենք, ջուր չունենք, գազ չունենք, լույս չունենք, հեռուստացույց չունեն ու իրանք կասեն, որ մեր տունը վատն է։ Ես որ պայուսակ չունեի, թղթից տոպրակով էի գնում դասի, հետո իմ կոշիկ, ես կոշիկ չունեի, շոր չունեի, դից մի քանի օր դասի չէի գնում, հետո գնացի։ Ուսուցչուհին զանգեց, մամային ասեց, ինչի չեն գալի դասի, մաման ասեց, որ հիվանդ են, որովհետև բայց ես շոր կոշիկ չունեի, դրա համար մաման խաբեց։ Իմ դասանցու մաման իմացել է, որ ես շոր կոշիկի պատճառով չեմ գնում դասի, ինքը ինձ շոր կոշիկ ա տվել, հետո ես գնացել եմ դասի։ Մի անգամ ես դասի էի գնացել, իմ կոշիկը պոկվել էր, հետո ես ամաչում էի ու իմ կոշիկը պահում էի, որ իմ դասընկերները չտեսնեին։ Ես նստարանի տակ էի ոտքս թաքցրել, որ իմ դասընկերները չտեսնեին, որ իմ կոշիկը ծակ ա։ Դասընկերները, որ դասամիջոցներին գնում են բուֆետ, բուլկի են առնում, խաչապուրի, մենք որ փող չունենք, ես չեմ գնում ու դրանից ես նեղվում եմ, ամաչում եմ։ Ես իրանցից ասում եմ, սոված չեմ կուշտեմ, ես տանը հաց եմ կերել։ Ամեն ինչ անում եմ, որ իրանք չիմանան, որ մենք վատ ենք ապրում։ Պահը եղել, որ ես թաքուն լացել եմ ու մամայիս չեմ ցույց տվել, որ մամաս չնեղվի, որովհետև ինքը նեղվում ա ու լացում ա։ Առանց այն էլ ինքը լիքը հոգսեր ունի ու մեզ ա պահում, ես չեմ ուզում, որ ինքը լացի։ Հաոր ա եղել, որ մենք հաց չենք ունեցել ու սոված ենք քնել։ Մենք որ մեծ էինք ու գիտենք, որ փող չկա, որ մաման հաց առնի, սուս էինք անում, բայց փոքր քուրիկս լաց էր լինում։
սենց էլ կլինի, մաման ամեն օր չի հասցնի հաց առնի, ճաշեփի։ Դրա համար մենք մամային հասկանում ենք։ Մեր ապրելու միակ միջոցը մամայիս նպաստն է 55,000 դրամ, մամաս էլ չի հասցնում նպաստով։ Մեկ-մեկ էլ տատիկս է մեզ օգնում, ուրիշ օգնող չունենք։ Մենք երբեք քուրիկներով ապրելով նոր շոր չենք հագել, ուրիշի տված շորերն ենք հագնում։ Դրա համար էլ եմ ես նեղվում։ Ես էլ եմ ուզում նոր շորեր հագնեմ, նոր կոշիկ հագնեմ։ Չգիտեմ ինչից է, բայց ես քիչ եմ ժպտում, քիչ եմ ծիծաղում։ Ու բոլորն ասում են, ինչի՞ չես ժպտում, ինչի՞ ես այդքան տխուր։ Երազանքներ իրականանում են։ Հավատում եմ, որ մենք այս վիճակից դուրս ենք գալու, մենք էլ ենք լավ ապրելու։ Մենք էլ ենք լավ տուն ունենալու, լավ ենք ապրելու պայմաններ կունենանք։ Ու բոլորս միասին հաշտ ապրելու ենք այդ տան մեջ։ Ես հավատում եմ, որ մեր ընտանիքն էլ բոլոր ընտանիքների պես ուրախ և երջանիկ օրեր կունենան։ Ես հարևանի տանը տեսա մի հաղորդում, որտեղ բոլոր երեխաների երազանքները կատարվում է։ Ես նայեցի ու ամեն օր ամեն պա այդ հաղորդման մասին էի մտածում ու մամայիս ամեն օր ասում էի, մամա ինչ կլինի, արի մենք էլ նամագրենք, ես մենք էլ գնանք, ես էլ մասնակցեմ։ Ու նամակ մենք գրեցինք ու ուղարկեցինք ես կամ հաղորդմանը կենտրոն։ Ես նամակիս մեջ գրել էի, որ ես երազում եմ հանդիպել իմ ամենաշատ սիրած դերասանուհու հետ, Լարա Մնացականյանի հետ։ Ես սիրադերերը, որ նայում եմ, տրամադրությունս բարձրանում է, սիրտս ուրախանում է։ Ու իմ համար շատ մեծ ուրախություն կլիներ, որ ես հանդիպեի Լարա Մնացականյանին։ Ու մի անգամ ես կամը զանգահարեց և ասեց, որ պետք է գա Երևան։ Ու ես ամբողջ գիշեր չեմ քնել, սիրտս արագ-արագ խփում է, ու առավոտյան մայրիկիս հետ գնացինք Երևան մեր գյուղից։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստծո օրհնությունները, Աստծո օրհնությունը, ո՞նց ես, լավ ես։ Զավիճան, իմ սիրուն աղջիկ։ Քո նամակն է իմ ձեռքին, նշանում քո նամակին, այն ցանկությունները, երազանքները, որ դու արտահայտել ես այստեղ, ես կարծում եմ, որ դու կամ մեծ բանաստեղծուհի պիտի դառնաս, կամ դերասանուհի, հա՞։ Դերասանուհի։ Ուզում ես դերասանուհի դառնալ։ Հա։ Հանճարեղ, բայց ես իմացել եմ նաև, որ մեր աշխատակիցները քեզ ամիսներով սպասացրել են, ճիշտ է։ Հա։ Դու իրանց ներում ես։ Ոչ ես նեղացել։ Չէ, ապրես իմ աղջիկս։ Կան համբեր սաղ գիշեր մտածելա, որ այսօր պատրաստված լինի։ Ահա։ Անհանգիստ շատ ուրախ է, անչափ։ Բայց ես գիտեմ, որ դու չես եղել երբևէ կենդանաբանական այգում, ճիշտ է։ Հա։ Ահա,
Ուզես իրար հետ գնանք։ Ահա։ Դե հաջողություն ասա մայրիկին, որ իրար հետ գնանք մանկական։ Փոջուք, մերջուք։ Դե։ Քայլենք իմ անուշի։ Ուզիս գծեր։ Հաջողություն մամ ջան։ Հաջող։ Ահա։ Գնացինք։ Գնացինք։ Երեխեք ջան, բարև ձեզ։ Մի հատ եկեք իրար բարևենք։ Ինչպե՞ս եք, լավ եք։ Մինիմաուս Քայ, տրամադրությունը ձեր բարձր է, չէ՞։ Այո։ Որովհետև մենք այսօր միասին ինչ ենք անելու, շատ լավ գործ։ Ահա։ Ինչ, հիմա լսեք, թե ինչ ենք անելու։ Ուրեմն, մեր հերոսուհին Զարուհին է, որը որ ցանկացել է հանդիպել իր սիրած դերասանուհի Լալա Մնացականյանին։ Այսօր այդ հանդիպումը կբերի նրան, որ ինքը շատ լուսավոր կապրի հետագա իր կյանքը։ Ես չեմ վերցնում ինձ վրա այդ պատասխանատվությունը, բայց ես կաշխատեմ այդ պատասխանատվությունը արդարացնել։ Երանի տեսահեն, ինքը իմանա իմ մասին ու մի օր գա, ես իրան տեսնեմ։ Բարի ցենց ամենք։ Ես ինձ հիշում եմ փոքր ժամանակ, թե ինչպես հանդիպեցի Պարուր Սևակին։ Ինքը ընդամենը ինձ ձեռք տվեց, այսպես եւ ասաց. օրիորդիկ, արի քեզ օգնեմ, թրիր այստեղով։ Եվ օգնեց, եւ ես իմ ամբողջ կյանքում դա հիշեցի ու տարա։ Այսինքն փոքր ժամանակ շատ կարեւոր է, թե այն մարդ, ում դու սիրում ես, ում հանդեպ դու մեծ հարգանք ունես, շատ կարևոր է, որ այդ մարդը քեզ նույնպես այդ սիրո փոխանցումը տա։ Հիմա մենք պիտի մի ինչ-որ խաղ կազմակերպենք, իբրև ընտրություն պիտի կայանա նրա եւ ձեր միջև։ Հետո տեսեք ինչ կանենք, նրա վրա մի հատ այսպիսի շոր կտնենք, կախարդական բառեր կասենք, իբր կատարվի կախարդանք եւ նրա երազանքը կկատարվի եւ նա կհանդիպի իր սիրած դերասանուհուն։ Կարողանանք այդքանը անել։ Այո, կկարողանանք։ Ահա, վերջ։ Ամենակարևորը, որ դու չփշրես իր հավատն ու երազանքները, դա շատ բարակ թել է, որ հանկարծ կարող է կտրվի, շատ զգուշ պետք է լինել։ Երեխեք, դե պայմանավորվեցինք, չէ՞ մենք։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Սականյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դե ի՞նչ, մենք հերոսներ ենք, հա՞։ Մուլտիկների հերոսներ ենք։ Ծանոթանանք։ Նա Մինին է, նրանք մեր գեղեցկուհիներն են, նա Սքայը։ Նարե։ Նարե։ Մոնիկա։ Մոնիկա, օ։ Կարինե։ Կարինե, խնդրեմ, ի՞նչ ես լալաններ։ Տիկին Նացականյան, մենք արդեն պայմանավորվել ենք, որ միասին պիտի մի խաղ խաղանք։ Իրա՞ն է։ Զարուհին չիմանա, որ դուք էստեղ եք։ Ահա։ Ահա, որ նա ձեզ հետո տեսնի, հարկի կախարդանքի միջոցով։ Ահա։ Այնտեղ կնստեք։ Ես այնտեղ նստեմ։ Կկարդաք։ Իսկ մենք կզբաղացնենք Զարուհուն։ Որին չտեսնի։ Լավ, ուրեմն ես այնտեղ կնստեմ, հանկարծ իմ կողմը չնայեք։ Ես հիմա գնամ այնտեղ։ Այո։ Մենք պատրաստ ենք, չէ՞, չենք նայելու այնտեղ, իբրև նա այնտեղ չի, որ Զարուհին չտեսնի նրան, պարզ է։ Զարուհի ջան, ես արդեն այստեղ եմ, եկել եմ եւ անհամբեր քեզ եմ սպասում։ Դու չգիտես, որ մենք հիմա հանդիպելու ենք։ Բայց ես քեզ խոսք եմ տալիս, որ այս հանդիպումը քո կյանքի ամենապայծառ կետերից մեկն է լինելու։ Քիչ-քիչ մոտենալու ենք մենք արջուկներին, ահա։ Բայց մի հատ նայ դես, էս ինչը։ Վայ։ Ընթերվում տեսնում ես այն։ Ան ովքեր են տեսնես, հա։ Երեխեք էլ կան, վայ։ Վայ, ինչ լավ է։ Արի մոտենանք իրանց, հա։ Գնանք։ Հա տեսնենք ինչ են անում, օրինակ Միկի Մաուսին ես տեսնում եմ, Շունիկը, բայց այն գլխարկով տղան ո՞վ է, ես չգիտեմ։ Ո՞վ կնի։ Ծառացու։ Ծառացու է, օ։ Բարի ողջույն ձեզ, բարի ողջույն ձեզ։ Բարի ողջույն։ Զարուհին է մեր աղջիկը, ինքն էլ կարողա մասնակցի երեխեքի հետ, բայց դուք ինչ եք անում, սա էստեղ խաղում ենք էստեղ, եթե Զարուհին մեզ հետ մասնակցի։ Ներություն, ճիշտ ասած իմ աղջիկը նոր մի քիչ առաջ Արշունու գիրքը արտասանեց, ինձ լավ արտասանեց, իսկ իրենք արտասանում են, թե չէ։ Եթե նա լավ է արտասանում, արի փորձենք, գիտես, Զարուհին։ Հա, նա մտեցի Զարուհի ջան, մտեցի ջանիկս։ Իս դու ինչ ես այսօր եկել այստեղ, կասես մեզ։ Որ մասնակցեմ ես կամ հաղորդաշարին։ Ահա, ես կամին, դու էլ պիտի մասնակցես ես կամին։ Հա։ Հա, մենք չգիտենք, դու գիտես, որ նրանք էլ են մասնակցելու ես կամին։ Եվ պիտի ընտրություն կատարենք, ով է ընտրվելու։ Հասոն այսօր մրցույթ է այստեղ։ Այո, այստեղ մրցույթ է։ Օ՜, ես չգիտեի, օ՜։ Զարուհի ջան, քեզ տեսնեմ։ Փորձենք, առաջինը Զարուհի, դու կարտասանես, հա, դե մի հատ ժպտում ես։ Ահա։ Սկսի Զարուհի ջան, սկսի ջանիկս։
Արջնու գիրկը խիտ անտառում մի բրդոտ, տրորելով ծիլ ու խոտ, ման է գալիս պտող միրկը, բայց գտնում է մի լավ գիրկ։ Գիրկն առնում է հոթոթում, շուր է տալիս փնթփնթում, տեսնես ինչ է, որ այդքան մարդիկ գովում է սրան, ծամում, ծամում, ծամծում, բայց ոչ մի ամջի առնում, տեսեք, անհամ է որքան, արժե գովել բա սրան, եթե լիներ մի լավ տանձ, ես կասեի գանձ է գանձ, իսկ սրանից ինչ օգուտ, փնթփնթում է արջբութ։ Bravo! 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 Լավ է, չէ՞, երեխեք, տեսնում եք։ Զարուհի ջան, դու քանի տարեկան ես։ 10 տարեկան ես, շատ լավ, դու լավ արտասանեցիր ինձ թվում է։ Տեսնենք թե ում կընտրի ես կամիտությունը, ես չգիտեմ։ Բայց մենք այստեղ մի սավան ունենք, որը որ կախարդական սավան է, եւ սա շատ երազանքներ է իրականացնում, ուստի ես առաջարկում եմ մի խաղ խաղանք եւ առաջինը կմասնակցի Զարուհին այս խաղին։ Զարուհի ջան, արի։ Ահա։ Հիմա նստիր էստեղ։ Հիմա ես այս կախարդական սավանը կգցեմ քեզ վրա։ Դու կմտածես քո երազանքները եւ տեսնենք կկատարվեն քո երազանքները թե ոչ։ Փորձենք, Զարուհի։ Ահա։ Բայց մենք պիտի ասենք նաեւ խոսքեր, խոսքեր, խոսքեր։ Թող կատարվի քո առաջին երազանքը։ Տեսնենք, տեսնենք նրա առաջին երազանքը կկատարվի թե չէ։ Օպլա, բացվեց, բացվեց։ Ահա։ Սա քո առաջին երազանքն է, հա, հավանում ես։ Իմ առաջին երազանքը, որ ես հանդիպեմ Լալա Մնացականյանին, դա է, ուրիշ բան ինձ պետք չի։ Ա, դա պարզ է, դա քո ամենամեծ երազանքն է, բայց սրանք էլ շատ գեղեցիկ են, չէ՞, ինձ թվում է։ Հիմա փորձենք, տեսնենք, էլի կկատարվեն երազանքներ, թե ոչ։ Փորձենք, փորձենք, փորձենք։ Ահա։ Երազանքյուս կատարվյուս։ Մի հատ էլ։ Երազանքյուս կատարվյուս։ Օպլա։ Գեղեցիկ է։ Սա երկրորդ երազանքը, տեսնեմ, տեսնեմ։ Օ, ինձ թվում է շատ լավ է, շատ շատ գեղեցիկ է։ Հիմա փորձենք երրորդ անգամ, տեսնենք երրորդն էլ կկատարվի, եթե կատարվի, մյուս անգամ ես եմ իմ գլխին գցելու։ Ես էլ ուզեցի իմ երազանքները կատարվեն։ Փորձում ենք, ասում ենք բարերը։ Ահա։ Երազանքյուս կատարվյուս։ Տեսնենք, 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 տեսնենք կկատարվի երազանքը թե չէ։ Բացենք։ Այո։ 1 2 3 օպլա։ Եվ կրկին շատ գեղեցիկ շոր։ Տեսնեմ, տեսնեմ, լավ է։ Դու հավանում ես, ասա տեսնեմ։ Հա, գեղեցիկ է։ Լալա Մնացականյանի հետ հանդիպում ավելի լավ կլինի։ Որ հանդիպես։ Ես միշտ երազել եմ։ Ես չգիտեմ, կընտրեն քեզ արդյոք, թե չեն ընտրի։ Դու հավանեցի շորերը։ Ահա։ Հիմա երեխաներ փորձում ենք կատարել էլի երազանք կախարդական սավանի միջոցով։ Դու պատրաստ ես, Զարուհի։ Ահա։ Այսպես երազանքյուս կատարվյուս, չենք մոռանում, չէ՞, բառը։ Երազանքյուս կատարվյուս։ Աբրակադաբրա ասես, արի փորձենք։ Աբրակադաբրա։ Աբրակադաբրա։ Իսկ դու դու չէ, փորձենք միասին ասել։ Գնացինք, ձեռքերը այսպես, շատ կարևոր են։ Երազանքյուս կատարվյուս։ Մի հատ էլ։ Երազանքյուս կատարվյուս։ Հիմա եկեք հաշվենք երեքը, նոր բացենք սավանը։ 1 2 3 Բարի։ Բարի։ Իսկ սիրուն աղջիկ ես դու։ Ես քեզ հենց այսպեսին էլ պատկերացնում եի, գեղեցիկ, նուրբ ու սիրունիկ շորիկներով։ Ինչ լավ է, չէ՞, որ կատարվեց երազանքը։ Դեկեք ծափահարենք։ Ես էս պահի շատ էի սպասում ու գիշերը չեմ քնել, որ պատրաստվել եմ այսօրվա, որ առավոտ ես պետք է գամ։ Դրա համար էլ իսկան սիրուն ես, որովհետև գիշերը չես քնել, ամբողջ գիշեր դու պատրաստվել ես, հա՞։ Գիշերը մտածում էիր կլինի թե չի լինի, թե հավատում էիր, որ կլինի։ Հավատում էի, որ կլինի, որովհետև ես երազել եմ, որ ձեզ հետ հանդիպեմ ամեն անգամ, երազել եմ ես ամեն պահ։
Գիտես ինչ, երբ ինձ ասացին, ես էլ սկսեցի երազել, որ քեզ տեսնեմ, որովհետև ինձ հետաքրքիր էիր դու։ Ինձ հետաքրքիրով այդ աղջիկը, ինչ արտաքին ունի, ինչպես է խոսում։ Ուրախ եմ, որ ես քեզ հետ հանդիպել եմ։ Ես էլ եմ շատ ուրախ։ Դե՞։ Ես թվում է լավ օր ենք անցկացնելու, չէ՞ իրար հետ։ Ուրախ օր ենք անցկացնելու, ամենակարևորը։ Ես շատ ուրախ եմ ես հանդիպման համար, Թողջույն Բալա ջան։ Եվ իմ աղջկան համակը նկարազարդյալ։ Ես պիտի խնդրեմ, որ հետո բովանդակությանը կծանոթանա։ Հետո ծանոթանա։ Այո, ես բարի ժամանց եմ ձեզ ցանկանում, բարի օր եմ ցանկանում, ինչ որ դուք մտածել եք, որ ինձ ձակուկի համար անեք, դե մենք երեք օր կհանդիպենք դատարանում։ Անպայման։ Շնորհակալություն նաև երազանք հատերախմբի եւ ավելանի անվան մանուկների ստուդիայի։ Շնորհակալություն։ Դե ձեզ հաջողություն։ Ձեզ շնորհակալ ենք։ Մենք ձեզ բախտում ենք լավ օր։ Ես որ դուք ունենաք շատ լավ օր։ Շատ լավ, ուրախ, հիշարժան, հիշվող, այլ ինչ բառեր ունենք ասելու։ Երջանիկ, մի խոսքով շատ, այդ բացականչական նշաններով լավ օր։ Բարի ուրախ ես։ Շնորհակալ եմ ձեզ։ Հաջողություն։ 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 Բացի ձեզ, մենք գնացինք ձեզ ասենք, ցիրսություն լավ մնացեք, լավ օր։ Զարուհի, իսկ դու ինչու որոշեցիր ինձ հետ հանդիպել։ Որովհետև դուք շատ լավ ճանաչված դերասանուհի եք ու դրա համար հենց ձեզ ընտրեցի։ Դուք համ շատ բարի եք ու լավ դերեր եք տանում։ Իսկ ինչ գիտես, որ բարի եմ։ Ուղղակի դա զգացել ես, հա՞։ Հետաքրքիր է, որ այդքան փոքր տարիքում այդ դա զգացել ես։ Դա նշանակում է, որ դու շատ խելացի ես։ Իսկ կարող եմ նայել, հա՞, ինչ ես գրել, հետաքրքիր է։ Բարև ձեզ, սիրելի Լալա Մնացականյան։ Ես 10 տարեկան եմ, իմ անունը Զարուհի է։ Ես ապրում եմ Դոմիկում, որը շատ փոքր ու վատ պայմաններ են։ Այս Դոմիկը այդօք դառնալու է պալատ հիշիր։ Ես ուզում եմ, որ մամաս առողջանա եւ միշտ մեր կողքին լինի, քո մաման անպայման կառողջանա եւ անպայման ձեր կողքին կլինի, անպայման։ Ես շատ եմ ուզում հանդիպել Լալա Մնացականյանի հետ, որտեւ իրան շատ եմ սիրում։ Ես շատ երջանիկ ու ուրախ կլինեմ, եթե ես հանդիպեմ եւ իր հետ տեղ գնամ։ Լալա Մնացականյան իմ ամենասիրելի դերասանուհին է, որովհետև խելացի է եւ ես իրանից շատ բան ունեմ սովորելու։ Ես կարծում եմ, ես էլ քեզնից շատ բան այսօր կսովորեմ։ Ոչ թե կարծում եմ, ես վստահ եմ։ Շատ լավ նամակ էր, ես այս նամակը միշտ եմ պահելու։ Իսկ հիմա ինչ ենք անում, իրար գրկում ենք։ Ու շնորհակալություն այս նամակի համար։ Ասենց գնաց կերապ, հիմա էլ հետ-հետ ադարում որ իլիա ուտում։ Չա, անի մաս, մեծ, ամբողջ որ մենակ ուտում ավ։ Արի լսապորձ եմ դայնակ։ Ահ, գնաց, ապրիս, գնաց, նկա։ Ай, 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 ай,
բազեն որ եկավ, որդիս լրեցավ, բազեն որ եկավ, որդիս լրեցավ, ռազմի երկերի ներքո անուշ կնեցավ։ Իրար հետ հանդիպենք հաճախ։ Իսկ ես գիտեմ, որ դու մեծանալու ես առողջ, մեծանալու ես երջանիկ, խելացի և գիտակ մարդ։ Ու ես մի բան գիտեմ, Զարուհի, դու կյանքում շատ բանի ես հասնելու։ Քո կենացը։ Արի, այսից մի բռնիր, այսից տակից բռնիր, նայ, ահա, հիմա նայ, չխկացնում ենք, ոպա, բայց մինչև էր չխմես կհարպենք։ Զարուհի, ես ուզում եմ, որ դու քո կյանքում նպատակ դնես դառնալ լավ քաղաքացի, լավ մասնագետ, լավ մարդ, որ դու քո երկրին պիտանի լինես։ Ընտրես այնպիսի մասնագիտություն, հիշի Զարուհի, որ մարդկանց երջանկություն կբերի։ Ընտրիր այդպիսի մասնագիտություն և երջանկացրու քո մասնագիտությամբ մարդկանց։ Ինչ էլ որ դառնաս, օգնիր միշտ մարդկանց, բայց որպեսզի դու մարդկանց կարողանաս օգնել, ինքդ պետք է ուժեղ լինես։ Ուրեմն դու դիր նպատակ լինել ուժեղ, լավ, բարի ու նվիրիր մարդկանց ինչքան կարող ես սեր։ Զարուհի, ես չգիտեմ ինչքանով եմ ճիշտ հասկացել քո երազանքները, ավ ճիշտ կռահել, բայց ես քեզ համար այսպիսի մի պահյուսակ եմ գնել, որպեսզի դու դպրոց ստանես։ Ես պահյուսակ չունեի, ես բան այդպես թղթից տոպրակով էի գիրքերս լցնում իրա մեջ, հետո հիմա կարծեմ պահյուսակով կգնեմ դասի։ Դե եթե դու թղթի տոպրակով էիր գնում և լավ ես սովորել, հա, պատկերացրու պայուսյակով ինչ էր ես անելու, գերազանց։ Քեզ, և մեկ էլ ես երկար մտացեցի ինչ նվիրել ու այս մանուկների աստվածաշունչը։ Հիմա տես, Զարուհի ջան, ես ես գիրքը նվիրել եմ մի նպատակով, երբ քեզ համար շատ դժվար կլինի, դու կխնդրես, կասես Հիսուս Քրիստոս օգնիր ինձ Աստված։ Ինքը քեզ կօգնի, հաստատ կօգնի, հավատա, ինձ շատ է օգնել, քեզ էլ կօգնի, այդող ինքը միշտ քեզ հետ լինի, իրանից երբեք չհեռանաս, ինքը քեզ պահելու պահպանելու։ Ես կարոտ եմ ձեզ համար, ձեզ կցանկանամ առողջություն, հաջողություն, ամենալավն ու բարին։ Շնորհակալ եմ, շատ։ Զարուհի, գիտես հիմա մենք ուր ենք գնում։ Չեմ։ Մենք հիմա գնում ենք կինոյի և թատրոնի ինստիտուտ, մի տեղ, որտեղ դերասաններ են պատրաստում։ Ես այնտեղ դաս եմ տալիս բեմական խոսք, մենք հիմա կգնանք և դու կհանդիպես այն ուսանողների հետ, ովքեր ապագայում դառնալու են շատ ճանաչված, շատ հայտնի, ու դու կտեսնես, թե ինչպես են մարդիկ դերասան դառնում, կուզես տեսնել։ Մենք բարև ձեզ, ես սատահանում եմ ուզի, այդ
բացացի, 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 ահա։ Դուք հայ գնանք դե, հա։ Այ, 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 այ։ Արիոսկի, ահա։ Դինչ։ Ես Լալա Մնացականյանի նամակ էի գրել, հետո ես իրան ընտրել եմ, որովհետև ինքը շատ լավ դեր էր խաղում, հետո ճանաչված դերասանուհի է ու բարի է, դրա համար էլ ես իրան եմ ընտրել։ Իսկ որ դերն ես ամենաշատ սիրում? Ոսկե դպրոց։ Իմի ջայլոց ասեմ, որ մեր Զարուհին ճիշտ է քչախոս է, բայց որ խոսում է, հենց սկսում է խոսել, շատ խելոք մտքեր է ասում, այսինքն ինքը գիտի երբ խոսի, չէ Զարուհին։ Սա դու ֆլաշկներին հավատում ես։ Հա։ Իսկ երբ ես սկսել հավատալ։ Այսօրվանից։ Չէ, միշտ ես հավատացել, բայց այսօր ավելի շատ հավատացին, որովհետև կատարվեց։ Ուրեմն հիմա այ իրենք մի կաթիլ մեղրը, դու գիտես, չէ՞, Հովանես Թումանյանն է գրել, մի կաթիլ մեղրից մի հատ հատված ցույց կտան, ուզես նայել։ Հա։ Տեղը պատրաստ եք, մի կաթիլ մեղրից սկսեցինք։ Վերի թավից, ներքի թավից, ճամփի վրից, գործի տեղից, ճիշտնալով, հարային տալով, էհենում է, գիրու ախպեր։ Գին, էրեխեք, ընկեր, տղեր, զոգան, անեք, քավոր, սանեք, չերի տեսա, ինչի մանաստերով է, սա գալիս է ու ամբեջ գալիս, ով գալիս է դուրդ է գալիս, սերի հավի, նետի հավի, ճամպի, վրի ձորցի, պետի, չիչով, լավո, հարը, բալո, հել, հել, ու, բեր, չի, ու, ախպերի, էրեխ, էկեր, տաղեք, զոխանջ, անդեր, կավո, չերվի է սա, ինչ իմանաս, է, ով, է, սա, գալիս է ու, ամբեր, գալիս, ով, գալիս է, դուր, թե, գալիս, Դեպի դուշման գյուղը մոտիկ, դեպի դուշման գյուղը մոտիկ, դեպի դուշման գյուղը մոտիկ, ու դուրս գերանի արուտեն, հազարկեցին, ուզարկեցին, կորվարեցին, կերակեցին, ինչքան ապերեք հոտորեցին, էն հարավեր կատավեցին, ճարկեցին էր, չուրկեցին էր, կորան կերացին, երդին հավասաշ։ Լավ էր։ Ես դուր եկավ։ Հա։ Դերասանը դժվար մասնագիտությունն է, Զարուհի ջան։ Դերասան դառնալու համար պետք է շատ-շատ աշխատել, եւ ընդհանրապես լավ մասնագետ դառնալու համար պետք է շատ աշխատել եւ երբեք չմեծամտանալ, չէ՞։ Իսկ հիմա արի միասին ես ու դու ծափահարենք մեր ապագա դերասանին, որովհետեւ դու իրենցից շատերին վաղը միսօր անպայման կտեսնես հեռուստատեսությամբ ու կասես՝ «Վայ, հիշեցի, իրեն տեսել եմ բեմում»։ Եղավ, արի ծափարի։ Սիրուն երեխերը, հենց վրեց քեզի ես քոնյակ։ Ես քոնյակները Աննա Բաղարամյան։ Զարա։ Սիրուն ես։ Զարա։ Զարա ջան, փոքրիկ իշխանյանս գիրքը քեզ մեր կուրսից,
Թող քեզ միշտ ուղեկից լինի, որ միշտ կարդաս ու մեզ հիշես։ Շնորհակալություն։ Իհարկե, միայն շնորհակալություն։ Փուչիկներ այս սենց։ Ինչ արդեն օրը ավարտվում է, հա։ Ոնց որ թե պահը մոտեցել է, որ հրաժեշտ տանք։ Ես հասկանում եմ, որ քեզ համար այսօր այնքան հագեցած էր, այնքան լեցուն օր էր։ Այնքան բան կատարվեց մի օրվա մեջ։ Մարդկա իր կյանք ամբողջ կյանքում այսքան բան չի կատարվում։ Իսկ մեկ օրվա մեջ, դες ինչքան բան չէ, իսկապես կատարվեց։ Նույնիսկ իմ կյանքում, որ միշտ հագեցած են իմ օրերը, իմ կյանքում շատ բան կատարվեց։ Գիտես, ես այ ինչ եմ խնդրում, որ դու անես։ Միայն խոստացիր, որ մի անգամից ասա, կանեմ։ Կանեմ։ Խոսք ես տալիս։ Հա։ Ես քեզ շատ եմ խնդրում, դու ժպտա, որովհետև երբ դու ժպտում ես, դու շատ գեղեցիկ ես։ Շատ գեղեցիկ ես։ Դու քեզ կողքից չես տեսնում, ես տեսնում եմ։ Ժպիտը այնքան գեղեցիկ է, որ ափսոս է, որ դա մարդիկ չտեսնի։ Խոսք ես տալիս։ Խոսք եմ տալիս։ Շնորհակալ եմ։ Այդ դրա համար ես քեզ շատ շնորհակալ եմ։ Ես ձեզան շնորհակալ եմ։ Պատկերացրու, գիտես Զարուհի, ես էլ քեզ եմ շնորհակալ, որովհետև ես էլ հասկացա այնպիսի բաներ, որ միգուցե միջև իմ կողքով էին անցել։ Ես էլ հասկացա, որ կարելի է լինել այսքան ուժեղ, այսքան հետաքրքիր։ Նայում եմ քեզ, դու 10 տարեկան ես, բայց դու այնպիսի համեստություն ունես ներքուս, որ նույնիսկ 100 տարեկանում արդեն դա չեն ունենում։ Ինքան ներքին իմացություն ունես։ Խելոք աղջիկ ես։ Մենակ չես ժպտում, ընդամենը մի հատ թերություն ունես, որ նուղում ենք հենց հիմա։ Դե, ծիծաղենք իրար հետարի։ Ժպտում ենք։ Սիրելի Լալա, ահա բուրըն տպավորիչ, հուզիչ օր և իրավարտը և ինչ տրամադրությամբ է եկել այստեղ։ Տրամադրությունը չգիտեմ, բայց իմ մեջ ինչ-որ մի բան, շատ կարևոր բան փոխվեց։ Ես ինչ-որ մի ուրիշ հարթության վրա հայտնվեցի։ Ես հանդիպեցի մի փոքրիկ մարդու, որը շատ մեծ սիրտ ունի, այդ երեխան իսկապես մեծ սիրտ ունի, այդ երեխան ունի ներքին իմաստնություն, 10 տարեկան է ընդամենը, արտահայտվել լավ չի կարողանում, բայց իր լռության մեջ, եւ մի քանի նախադասություն, երբ մենք առանձին էինք, ինքը ինձ հետ շատ անկեղծացավ, եւ մի քանի բան անկեղծորեն պատմեց, դրա տակ այնքան մեծ խորություն ու պատմություն կար, ի վերջո հասկանում ես, որ իմաստնություն ու խելքը ծնվում են մարդու հետ։ Այ երեխան ապրում է սոցիալական սուղ պայմաններում, ինչպես նշեցիք, ընտանեկան որոշ խնդիրներ հավանական է բացել է։ Այ ինչ է կարծում, ինչու ընտրեց հենց ձեզ, չէ՞ որ մենք բազմահազար նամակներ ենք ստանում ես կամ մի գրասենյակում, բայց շատ քիչ է, որ ընտրում են երեխաները ճանապարհ անցած, վաստակ ունեցած արվեստագետների,
Ինչու հատկապես ձեզ ընտրես իմ ծակուկը։ Ես կարծում եմ, որ հենց այդ ներքին խելքի մասին է, հենց ներքին գիտակցված մտածողության մասին է։ Հետո ինչն էր հետաքրքիր, գիտեք, որ մենք հակնված էինք նույնատիպ։ Զգեսներ էին ընտրել երեխայի համար, և ես վերջին րոպեին որոշեցի կապույտը սպիտակի հետ համադրել։ Երեխան հակնված էր հենց այդպես։ Այսինքն մենք նաև նմանություն ունենք, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց այդ երեխան ինձ հարազատ էր ինքը։ Ես այդ երեխային ճանաչում էի, չգիտեմ ինչպես, երբ, բայց ես այդ երեխայի հետ ընկերություն կանեմ։ Հեշտ էիք շփվում իր հետ, թե դժվար, որտեվ համ այդ սոցիալական պայմանները, համ խնդիրներ բազում, առողջական եւ այլն եւ այլն։ Հիմա ինչպես գտաք եզրը, այսինքն ինչպես կգնահատեք երեխային, ինչպես տեսաք նրան։ Գիտեք, բացարձակ դժվար չէր ինձ համար։ Նույնիսկ երբ լռում էինք, մենք լինում էր, որ լռում էինք, մենք խոսում էինք։ Նույնիսկ այդ ժամանակ ես զգում էի, որ ինքը մտքում ինձ հետ խոսում է, որովհետև լինում էր, որ լռության մեջ մեկ էլ մնում էր, ուսեն ձեռքս մի բռնում, սխնում էր։ Այսինքն ինքը ինչ-որ մի հատ մտքում խոսակցություն ուներ ինձ հետ, որի շարունակությունը ձեռքս սխմելն էր։ Ինձ համար որ շատ հեշտ էր, ես չգիտեմ իր համար հեշտ էր, թե ոչ ինձ հետ, բայց ես շատ հեշտ եմ շփվել երեխայի հետ։ Այսօր մեզ հնարավորություն տրվեց օգտակար լինելու դիմացին մի փոքրիկ աղջկա։ Այ ինչ տվես ձեզ այսօրը, ընդհանրապես այս փոքրիկը։ Կարծում եմ, որ մարդը իրեն ավելի արժևորված է զգում, երբ ինչ-որ մի լավ բան է անում։ Ես ինձ արժևորված զգացի, որովհետև առիթ եղավ մի մարդու համար անել լավ բան։ Այ դեպքում է մարդը զգում իր արժեքը։ Բարի գործ անելը դա էլ է վերուս տրված շնոր, ոչ բոլորին է տրվում, դրա համար ես ցանկանում եմ, որ այն մարդիկ, ովքեր դեռ չեն հասցրել բարեգործություն անել, մի անգամ արեք բարեգործ ու կտեսնեք, թե այդ բարեգործությունից ինչքան դուք ձեզ ավելի վեհ կզգաք ու մարդ կզգաք։ Բարեգործությունը ավելի մեծ բան է, քան երբ քեզ համար են անում։ Այո, 6-րդ օրը, որ ստեղծեց մարդուն, ասաց, տեսավ, որ բարի է, որ 6-րդ, այսինքն բարեգործությունը մեր բնական վիճակն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, Լալա ջան, Նացականյան ջան, քո ընտանիքին, ընդհանրապես, որ այսօր մեր կողքին եք եւ այսչափ երջանկություն պատճառեցիք մեր ծակուկին։ Միասին ոտքի կանգնենք, մի աղոտ կառնենք իրար հետ Լալա Նացականյանի համար, համեցեք։ Լեր կյանք մեռը լույս, լույս խավար լույս, բուծանող ցավույս, միացինդ հոր մույսիս առակաստ, մաքուր հարսանի այցտ։ Աստացքից ուրացին շնորհակալ եք, ես եմ շնորհակալ։